Այսօր միասին հասկանալու ենք, թե ինչու են մեր ոչ բարով հարևանները իրենց կոտորում, թե երկը ադրբեջանական։ Քիչ է մնում Իլոն Մասկին էլ խնդրեն, որ տիեզերքից մեծ պոստեր կախի այդ մասին։ Հիմա եկեք թողնենք այդ իրանք են գողացել, չէ դուք եք գողացել վեճը ու փորձենք օբյեկտիվ լինել։ Գյոյլադա կանադաշ կուշ կիմի, կալդին հանուսաչ գյունաշ կիմի։ Կանման աղջիկ ես նորից տեսակ ես, աղ սիրտս այրեց սիրերվում եմ յար ես։ Շաստան մաղնուր աշկ եմ էլ, ուջախուտ էլ մայավոր մալան, ուջախուտ աշկ եմ էլ մայավոր մալան։ Սիրոհուրը երբեք չի մարի, կանչում եմ յար ճան շատ շուտ տարի, շող շողում գոհարեց։ Դե հիմա դուք ասեք, նման էր, ինձ համար կարևորը զանգվածային ոչնչացման ռաբիս չի, մնացածը ձեր որոշման ու դիրքորոշման հարցնա։